Sokol Media Group-ը ներկայացնում է. Ինչպես են ապրում և պահպանում սեփական դիմագիծը Հայաստանում ազգային փոքրամասնությունները։ Ինչ ավանդույթներ և սովորություններ ունեն նրանք։ Ինչով է առանձնանում քրդական ազգային խոհանոցը և ինչ տեղ են զբաղեցնում մեր հասարակությունում նրանք։ Վերդա ավերի Յեմանը, Յեմանը խզալի եւ այդ շարունակ։ Բացահայտենք այս ամենը Հայաստանում քրդական համայնքի նախագահ Կնյազ Հասանովի եւ իր տիկնոջ հետ աշխարհի խոհանոցում։ Հաղորդումն իրականացվում է Հայաստանի արտաքին գործերի նախարարության, Հայաստանի Սփյուռքի նախարարության եւ Երևանի քաղաքապետարանի աջակցությամբ։